Հանգստացիր, որդիս, հանգստացիր։ Քանի որ Բաքուն արագցրում է բազմամարտ ակցիաները, եթե նախապես համաձայնեցված չեն կառավարության հետ, ադրբեջանցիները փոքր խմբերով են բողոքում իրենց իշխանության դեմ։ Նայեք, անգամ հեռախոսի լույսին չի կարողանում նայել։ Կուրացել է, որդիս կուրացել է, հիվանդ է, նայ վիճակի չէ բանակում ծառայել։ Այս տղամարդը պնդում է, որ մի քանի պատերազմի միջով անցած իր որդին ֆիզիկական ու հոգեկան շատ ցավեր ունի, սակայն Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը անադեկվատ երիտասարդին անընդհատ առաջնագիծ է ուղարկում։ Նա հոգեկան լուրջ խնդիրներ ունի, գիշերներն արթնանում է, փախչում տնից, հազիվ ենք գտնում բերում։ Գոռում է, անընդհատ գոռում է։ Հիմա պաշտոնյաներն ասում են, թե անկախ ամեն ինչից պետք է ծառայի։ Ինչպես ծառայի, եթե մի առողջ տեղ չունի։ Տարել որդուս հիվանդացրել են, հիմա էլ հանգիստ չեն թողնում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության նախագահ Ալիևի գրասենյակի դուռը ամեն օր շահիդների, հիվանդ զինծառայողների ծնողներ են թակում։ Ադրբեջանական ընդդիմադիր ալիքներում վխտում են այսպիսի տեսանյութերը։ Երեք երեխա ունի, բայց պետությունը թքած ունի իր վրա էլ, երեխաների վրա էլ։ Մենք փող չենք մուրում, հիվանդանոցի տված թղթերը ներկայացնում ենք պաշտպանության նախարարություն, ասում են, դա մեզ համար հիմք չէ։ Մեդալակիր այս երիտասարդի պնդմամբ 2022-ի սեպտեմբերյան մարտերից հետո գրեթե չի տեսնում, սրտի երիկամների հիվանդություն ունի, սակայն պետությունը ոչ բուժման փողն է տալիս, ոչ էլ զորացրում է։ Հիվանդանոցում եմ պարկել, թուղթը բերել եմ, էլ ինչ են ուզում ինձնից։ Թուղթը, որ տանում եմ, ասում են, թղթի դնայելով որոշում չենք կայացնելու, տեսքի դնայելով ենք որոշում կայացնելու։ Բազմաթիվ ապացույցներ կան, որ հազարավոր վիրավորների բուժումը պետությունը թողել է քաղաքացիների վրա։ Երկիրը փող չունի իր մարտիկներին բուժելու համար։ Ադրբեջանական բանակի կեղտերը տեսախցիկների առաջ ջրի երես է հանում պահեստազորի սպա ներկայացող այս տղամարդը։ Նա պնդում է, թե մասնակցել է Արցախի դեմ վերջին 24 ժամյա օպերացիային, սակայն խոստացված փողերը դեռ չի ստացել։ Ադրբեջանական բանակի բարձրագույն սպայակազմը, գեներալիտետը, զբաղված է Ղարաբաղի գրավված քաղաքների գույքի ու բիզնեսների սեփականաշնորհմամբ ու ակտիվ թալանով, նրանք թկած ունեն մեզ վրա։ Սա այն դեպքում, երբ Բաքուն հպարտորեն նշում է, որ եկող տարի ավելի լավ է կերակրելու իր բանակին, ավելի արժանապատիվ պայմաններ է ստեղծելու նրանց համար, ու այս տարի պաշտպանության ոլորտին տրամադրած 4 միլիարդ 490 միլիոն մանաթը կրկնապատկելու է հաջորդ տարի։ Գայանե Մովսիսյան, Հայլուր։